Դերևս մեկ շաբաթ է, ինչ Միացյալ Նահանգների նորանշանակ նախագահ Դոնալդ Թրամփը անցել է իր լիազորություններին, բայց արդեն հասցրել է հանդես գալ սենսացիոն ու հեղափոխական նախաձեռնություններով. Այս շաբաթ նա իրոք ստորագրեց Մեքսիկայի հետ սահմանին պատ կառուցելու հրամանը, ավելին նա հայտարարեց, որ դրանից կբարելավեն երկու երկրների հարաբերությունները. Պատ կառուցելով բարելավել հարաբերություններ, համաձայնեք, որ առնվազն անսովոր է։ Առավել ևս, որ հենց այդ հայտարարությունից հետո Մեքսիկայի նախագահը չեղյալ հայտարարեց իր այցը Վաշինգտոն։ Բացի այդ, Թրամփը սկսել է կրճատել միջազգային ծախսերը եւ արտոնություններ է տրամադրում հարկերի պատճառով երկրից հեռացած բիզնեսին, միայն թե աշխատատեղ ստեղծել։ Պարզվում է, նա քարոզարշավի ժամանակ ամենևին էլ չէր կատակում։ Who is Mr. Trump? Դավիթ Սարգսյանը ուսումնասիրել է նրա կերպարը բիզնեսում, մեդիայում եւ նույնիսկ ռինգում։ Ամերիկյան հանրահայտ շոուն 10 տարի առաջ այս կադրերով դարձավ լեգենդար։ Դոնալդ Թրամփը ծեծում է մտերիմ ընկերոջը ու սափրում նրա գլուխը ռինգի վրա։ Ցուցադրական ու բեմադրված բռնությունն է, որ կիսել է ամերիկացիներին Թրամփին ատում կամ ընտրում են հենց սրա համար։ Նա երբեք զգացմունքները չի թաքցրել, լավ թե վատ, ճիշտ թե սխալ, Թրամփը միշտ անկեղծ է։ Այսպես սկանդալիստ միլիարդատերը մտավ քաղաքականություն պարզ հարցով ու էլ ավելի պարզ պատասխանով. Ինչ է կատարվում, իշխանությունը հիմար է, իսկ ես հետ կբերեմ երկրի փառքը։ Մեծ հաշվով վերջ, մնացածը մի քանի 100 միլիոն դոլարի ծախս ու գրագետ ընտրարշավ, եւ Ամերիկան ստացավ իր ամենաանսպասելի նախագահին։ We will make America great again. Ամենից սկսվեց այս գյուղում, Բավարիայում։ Թրամփի պապը գերմանացի էր, միայն թե այն ժամանակ ազգանունը հնչում էր Թրումփ, գերմաներեն խաղաքարտ։ 16-ամյա Ֆրիդրիխը սոսկալի աղքատ էր, երբ մեկնեց Ամերիկա ու դարձավ Վարշավայի օգնական։ Նրա որդի Ֆրեդը գրեթե ոչնչից ծանրագույն մրցակցությամբ սկսեց բնակելի տներ կառուցել ու դարձավ միլիոնատեր։ Ֆրեդը Դոնալդ Թրամփի հայրն էր։ Նա իր որդիներին ասում էր՝ բիզնեսը վարելու իմաստով մարդասպան եղեք, հաղթեք, եւ այդ մղումը Դոնալդը ժառանգեց ու կրկնապատկեց։ Great guy, a lovely guy, love. Նա լավ տղա էր, մեծ մարդ էր, ես հորիցս շատ բան եմ սովորել։ Դոնալդն ուներ երկու եղբայր ու երկու քույր, մեծահարուստ ծնողներ ու պայծառ մանկություն։ Որ միլիոնները միլիարդների վերածելուց դեռ շատ առաջ Թրամփի ապագան կանխորոշված էր։ Նա դեռ փոքր տարիքից եղբոր հետ շատ էր սիրում մոնոպոլիա խաղալ, բայց էլ ավելի շատ էր սիրում խաղալիքներով տներ կառուցել։ Այդպես էլ եղավ, Դոնալդը դարձավ անշարժ գույքի գերհսկա, կառուցեց հանրահայտ շենքեր, գնեց խաղատներ, սեփական օթանավ, դարձավ կոշտ մրցակցության բիզնես պայքարի ու ամերիկյան սկանդալների խորհրդանիշ։ Նա ամենուր էր ու չէր զբաղվում միայն քաղաքականությամբ։ Դուք ասել եք, որ եթե որոշեք առաջադրվել նախագահի պաշտոնում, ապա կհաղթեք։ Կարծում եմ կհաղթեմ, ես չեմ պատրաստվում պարտվել, ես երբեք չեմ պարտվել։ Թրամփն աստիճանաբար մտավ քաղաքական ինտրիգների մեջ։ Հիմա քչերն են հիշում, բայց Թրամփը ֆինանսավորել է Հիլարի Քլինթոնի տարաբնույթ ընտրարշավերը, եղել է Բիլ Քլինթոնի գոլֆ խաղընկերը, մտերիմ ընկերուհիներ են եղել նրանց դուստրերը։ Բայց Թրամփը հոգնեց, ամեն ինչ մի կողմ դրեց ու գնաց արճակատման։ Իսկ սկզբանե սա շանս էր Հիլարի Քլինթոնի համար, քանի որ Թրամփի նման սկանդալիստի հավակնությունները պարալիզացրին հանրապետական կուսակցությունը։ Նախագահական ընտրապայքարում հաղթելու համար Հիլարին անհրաժեշտ էր հանրապետական թույլ թեկնածու։ Այդ պատճառով ընտրվեց Թրամփը, որի հաղթանակին եւ մինչեւ ընտրությունները եւ նույնիսկ դրանից հետո Քլինթոնները չէին հավատում։ Այդ պատճառով քարոզարշավի հենց սկզբում դեմոկրատներին մշտապես համակրող մեդիան անսպասելի սկսեց գործել հանրապետական Թրամփի օգտին։ Արհեստականորեն աճեց նրա վարկանիշը ներկուսակցական պայքարում, ու երբ Թրամփը դարձավ նախագահի թեկնածու, հանրապետականները հայտնվեցին աննախադեպ ճգնաժամի մեջ։ Մինչդեռ Քլինթոնները եւ ուրախ էին եւ համոզված, Թրամփն ամենացանկալի եւ ամենաթույլ հանրապետական թեկնածուն է, որին հաղթել են նույնիսկ չի քննարկվում։ Մինչդեռ տեղի ունեցավ հակառակը։ I came to understand. Թրամփը հասկացավ մարդկանց տրամադրությունները, նա օգտագործեց այն հանգամանքը, որ մարդիկ իրենց զգում են մոռացված, նվաստացված, տեսան, որ մեդիան ու ամբողջ պետական համակարգն իրենց արհամարում է։ Մարդիկ յուրատեսակ ֆրուստրացիայի մեջ են։ Ընտրողները լսեցին այն, ինչ ցանկանում էին՝ մարդկային ու ապակաղաքական, անձնական եւ ոչ պետական խնդիրների պարզ, հստակ, պոպուլիստական ու արագ լուծումներ։ Թեկուզ բիրս, թեկուզ վտանգավոր, բայց արդյունավետ։
that millions of working class people. Միլիոնավոր մարդկանց թույլ տեղը գտնելով նրանց ցավն ու մտահոգությունները լավ հասկանալով Թրամփը պարզապես ասաց. Ես եմ ձեր չեմպիոնը, ընտրեք ինձ, ու ես միայնակ կլուծեմ ձեր բոլոր հարցերը։ Հենց այդպես, միայնակ։ Ու մարդիկ ընտրեցին, Թրամփը պոպուլիստ թեկնածուից վերածվեց պոպուլիստ նախագահի ու սկսեց իրագործել նախընտրական խոստումները։ Հարյուրավոր ընկերությունների վերադարձ Ամերիկա, հարկերի կտրուկ կրճատում, պատ Մեքսիկայի սահմանին։ Գործընթացը սկսված է, արտաքին դաշտում կտրուկ քայլերը դեռ արջևում են։ America first! America first! Ամերիկան առաջինն է, Թրամփը մտադիր է կրճատել ամերիկյան արտաքին հսկայական ծախսերը, կենտրոնանալ երկրի ներքին հարցերի վրա։ Նա վերաիմաստավորում է ամերիկյան մասնակցությունը միջազգային կառույցներին, մտադիր է սահմանել նոր սկզբունք։ Ոչնչին չեն խառնվում, բայց եթե վտանգ զգան, կպատասխանեն ավելի կոշտ, քան նախկինում։ Դոնալդ Թրամփը դեմ է Իրանի միջուկային գործարքին, Ռուսաստանի հետ խնդիրներուն, Սիրիային, Սիրիայում Միացյալ Նահանգների քաղաքականությանը, Չինաստանի տնտեսական հավակնություններին։ Նոր նախագահն առաջարկում է բանակցել Իրանի գործարքը, վերաթարմացնել ռուս-ամերիկյան կապերը, միասին ոչնչացնել իսլամական պետությունը եւ հստակեցնել չին-ամերիկյան տնտեսական հարցերը։ Անկախ օրակարգից Թրամփի գիծը ենթադրում է ամերիկյան պարփակում։ Իզոլյացիոնիզմը նոր ուղղություն չէ, բայց այն միշտ ունեցել է վտանգավոր հետևանքներ։ Հիմա պետք է տեսնել, թե միջազգային շատ խնդիրներ Ամերիկայի համար որքանով կլինեն առաջնահերթ։ Մյուս կողմից, իհարկե, նախագահը կարող է անել այնքան, որքան թույլ կտա կոնգրեսը, դեմոկրատները եւ 4-ամյա ժամկետը։ Իսկ մինչեւ այդ գործարարի մտքով անսպար երանդով ընդամենը 4 ժամ քնելով նոր նախագահը Միացյալ Նահանգները պատրաստվում է դարձնել Ամերիկայի միացյալ ձեռնարկություններ։ Դավիթ Սարգսյան, Post Factum։ Այսքան։